Պետի վերջապես սաղողեց հայազգը պայքարի իր ճշտի համար։ Եվ արժանապատվություն։ Ապրես եւ ազգային արժեքների, որը որ այսօր արդեն ոնց դայում եմ ամենաամենը լկտի ձևով անարգվում մեր ազգային արժեքները։ Այսօր եթե կարում է համասերամոլը ասի, որ 15 թվի եղերնը արել են հայերը, այդ ինչը ժխտում է հայոց ցեղասպանությունը։ Ես իրան ճանաչում եմ, իսկ իրան ես վիդեոներ ունեմ, հրապարակեմ, սա իրա վիդեոներ, ոչ թե ֆոտո, այլ վիդեո։ Ու այսօր այդ մարդը իմ սկզբից իմ վրա է քսի տվել։ Նա իշխական չեմ ասում, քսի էր տվել, ինչ ասես ասում էր իմ հասցեին, ինչ ասես խոսում էր իմ հասցեին, թե ես ես եմ, թե ես եմ, ինձ պաշտում պեչի, ժողովուրդը, թո մեր երեխեքը տուն գան, թո դուք մնացեք ձեր ազգային ժողովում, թո ենի ինձ իմ երեխեն ա պետ, ոչ մի պաշտոն, ես կյանքում չեմ մտնի մի բանի տակ, ինչից գլուխ չեմ վառում, ինձ պեչի, Փարքասու, սովաշ չենք, ծարավ չենք, օրներս ասում եմ, մեզ պեչի ավելորդություն, մեզ մեր երեխեն ա պետ, որին, որ Ալեն Սիմոնյանը երեք արդեն մեսեջ արեց թուրքին, ասեց, մենք գերի չունենք, ինչ, մորթեք, սպանեք, վերացրեք մեր երեխեքին, այդ ասում, ինքը փաստորեն դարավ Զակաշչիկ արդեն, Զակաշչիկ դարավ, ինքը Ադրբեջանին զակազա, տալիս մեզ երեխեքին փրտի, նվեր տվեց, նվեր ա տալի իմ երեխուն թուրքին, մի հատ վրեն սիրում բանտիկ կկապեմ կարմիր ու կտանեմ նվեր, մի քանի հոգի կա, գիտեմ ոնց ենք մենք տանում տարածք, չեմ էսի ասի, որտեղ, բայց որ ընդեղ հարցնեք, գիտեն մարդիկ կա, որ հենց իրանք են եղել, որ գնացել են այնտեղ աշխատել են, ու մենք ենք իրար ճամփու դրա այնտեղ, այն նման իրանեկը, պրոստ իրա գլխին մի հատ բանտիկ կկապեմ կարմիր գույնի։